Մենակ ասեմ են, որ երկուսս ընդհանուր ճշնամի ունենք։ Ֆռունզը։ Արգամն էլ դե ֆռունզի ձեռը բռնած։ Հիմա Սերժի մոտ խղճի ու սրտի պատերազմը։ Այս անհանգստությունը, այս քո խոսելու տոնը, ինձ հուշում են, որ հաստատ ինչ-որ մի բան կա լուրջ։ Ես հոստացել եմ, որ ես ընթացքում չեմ զանգի, բայց չստացվեց։ Ես քեզ շատ եմ սիրում։ Ես երբեք չէի պատկերացրել, որ կարող եմ ինչ-որ մեկին այսքան ուժեղ սիրել։ Տաթև, չես ուզում լսես, քեզ նվիրված երգ եմ երգում։ Խենթ ես դու, խենթ աղջիկն ու լույսը, ես էլ քեզ։ Էլին, գնացինք։ Տաթև, Արման, վեր կաց։ Պատվից առավել, այսօր, Armenia TV-ի եթերում։